Դուք լսում եք լրատվական ռադիոն, մեր երկրի առաջին և միակ մասնավոր հասարակական քաղաքական ռադիոկայանը։ Լրատվական ռադիո, FM 106.5 Ողջույն, հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, դուք լսում կամ դիտում եք Կովադիս կամ Ուրեսկնում Հայաստան հաղորդաշարի հերթական թողարկումը, տաղավարում է հաղորդաշարի հեղինակ պրոֆեսոր Լևոն Շիրինյանը, ես Ժան Նավակյան եմ, բարև ձեզ, պարոն Շիրինյան։ Ձերբակալվել է Հայաստանի կալանավորվել է Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը, հիմնականում քննարկման թեման ու հուզող հարցը մարդկանց ամենաշատ այն է, թե արդյոք այս գործընթացը քաղաքականացված չէ։ Ինչ կարծիք եք դուք եւ ինչ է կատարվում։ Տեսեք ինչ կա, հիմա քաղաքականացված է թե չէ։ Երբ նայում ես արտաքինից ովքեր են իրեն պաշտպանողները, ասենք երրորդ հանրապետության արդարադատության, ոչ արդարադատության եւ այլն, Դավիթ Հարությունյան, որ ես ինչքան հիշում եմ, Նոյան Տապանից սկսած նախարար է, ու ասում են լավ չաղացել է։ Չաղացել նկատի ունեմ հարստացել է, ուրեմն սա է պաշտպանում, ասում է քաղաքականացված է։ Ասենք տաշնակցությունն է կարծիք հայտնել, որ եթե այդպես լինի, քաղաքական կլինի, է պարզ ես։ Եվ այսպես եթե շարում ես, դեռևս հլը չմտած իրավական հարցերի մեջ, առաջին հերթին կասկած առաջանում էլի, սրանք ուզում են կոմպանիոնին պաշտպանեն, որոնց ժամանակ իրենք փթել, ծաղկել են, հարստացել են ֆիզիկապես, հարստացել են, ունեցվածք ունեն, եթե խարդախություն են արել, նաև իրա հետ են արել, ուրեմն սրանք հարց էստեղ լցրել են, այս բառամթերքը, բառաբաշարը շրջանառության մեջ։ Հիմա, եթե նույն մարդիկ խոսեին ժամանակին, թե երկրում ինչ կողոպուտ է կատարվել, ինչպես մենք ենք երբեմն խոսել, կամ ուրիշները, ռադիոյով էլ եւ այլն, ուրեմն հասկանալի կլներ, որ սրանք անգեծ մարդիկ են։ Հիմա, նույնիսկ այս պարագայում խոսքը ինչին է գալիս։ Խոսում են քաղաքական, այսպես, ակտի մասին են պարագայում, երբ երկիրը ափաշկարա, հա, թուրքեր են երևի, աչքի առաջ թալանի կողոպուտի միջավայրի է վերածվել։ Այնուամենայնիվ գլխավոր այս մարդկանց երեխաներ հիմնականում եւ այն բանակ չեն գնացել, բոլորը տակուկ տեղեր են ուրեմն ստացել եւ տեղավորվել յուղոտ տեղեր կողոպուտի համար, իրենց զավակներով, իրենք տարբեր պետական պաշտոններ եւ այլն։ Հիմա ով որ հետաքրքրվում է, թող ինքնայի փորփրի կտեսնի։ Հիմա սրանց ինչին հավատալ։ Այս մարդկանց գիտակցության մեջ չկա մի բան, գիտեք, հետաքրքիր բան է, որ չի եղել հեղափոխություն, այդ հեղափոխություն արժեքային նոր համակարգ չի հրճակել եւ չի հրճապել կոռուպցիան պետական դավաճանության ակտ որպես այս դրամաբանության մեջ։ Արդարադատության վերականգնում կարծես այդ ուրեմն լոզունքը չի եղել։ Իրավական պետության կայացում կարծես սահմանադրության մեջ չկա, թեգուց կեղծված եւ այլն սահմանադրության։ Մի անգամ խոսակցություն չկա, տեսեք մենակ ընտրությունների մասին են խոսում, կեղծելու, որ ապաշկարա է։ Այսինքն ով կարող ապացուցել Հայաստանում, որ ընտրությունները չեն կեղծվել, ընտրությունները կեղծվում են սիստեմատիկ, հետևողականորեն մինչև այսօր 1996 թվականի նախագահական ընտրություններից։ Երեք նախագահներ, առաջինի առաջինը ճաշված, երեքն էլ չեն ընտրվել, այսինքն ինչ եղել, պետության ինքնիշխան իրավունքը, քաղաքացու ինքնիշխան իրավունքը ոտնահարվել է, որ ընդհանրապես իրավական պետության մեկնակետն է, հենասյունն է եւ այլն։ Այս մասին խոսքը ասում են, ինչ են ձերբակալել, ասեմ, լավ են արել։ Նայեմ անավանդ, ես ասել էի ժամանակին հետևյալը, որ ազատամարտիկների համար իրենց ստեղծած զնդանները կարելի է գնալ նստել, ուսումնասիրել եւ երկար ժամանակ մտորել, որտեղ մի անգամ ես առիթ եմ ունեցել տարիներ առաջ, ասել եմ, այդ բանտերը կարգի բերեք, ըստ էության ստացվում է այնպես Հայաստանում, որ դուք եք նստում ձեր սարկած բանտերում, եւ որ կարողանաք նստեք, չէ, հիմա գնացեք, տեսեք, թե այնտեղ հնարավոր է ապրել այդ սննդա բաժնով, այդ կալանավորների հետ միասին նույն խցերում կամ առանձին, որ պիտի հանդիպեք իրենց, այն զոհեր, որ ձերն են, որոնց ուղարկել եք խցեր, որոնք հիմա հավանաբար ձեզ են սպասում, էլի, չէ, սպասում են, բա, այն էլ գիտեք, պանդում սպասել առանձնապես հաճելի բան չի։ Հիմա ես դնում ենք ես կողքի, կարող եմ ասել հեղափոխության արդյունքի վրա,
որ աշխարը չի վիճարկել, Միացյալ Նահանգները չի վիճարկել, Ռուսաստանը չի վիճարկել, հիմնական պապան, Պուտինը չի վիճարկել հեղափոխության, այսինքն սա խիստ լեգիտիմ հեղափոխություն իր արժեքային համակարգով, ուրեմն այս պարագայում, ուրեմն եկել է այլ բան գործողության մեջ, եւ ասեմ որն է, շատ մեծ զարմանալի բան չի այս տեղության, այս Սերժի համար սարկած իր անձնական Ղոլամների կողմից ցարկված սահմանադրության առաջի կետը Հայաստան հրճագում է իրավական պետություն, իրավական պետություն, սոցիալական պետություն, ժողովրդավարական պետություն։ Հիմա այս բաները, այս չեմ ուզում, Դաստայևսկի մի հատ վեպ ունի, իդիոտները, չէ՞ ասեմ, իդիոտի։ Այս իդիոտները չեմ ուզում իմանան, ասեն, որ սահմանադրական կետը Սերժ Սարգսյանը գրել էր, որ չկիրառի, իրա բախտից ստացվեց, որ իրա դեմ է կիրառվելու։ Նույնը Քոչարյանին է, հիմա նաև այսպես, Հայաստանում մեկը կարող է ապացուցել 95 թվականից սկսած, որ մի հանրաքվեղ էլ, որը չի կեղծվել, կարող են ապացուցել, իրենք մասնագիտ չեն այդ կեղծիքներին, կամ դաշնակցություն ժամանակին դրանց դեմ չի ընդվզել, արձանագրել, որ ես ինչ է կատարվում, հանրաքվեն կեղծվում է, բա հանրաքվեն, մենագնդրությունները չի հարցը, սահմանադրություն սահմանադրությունից հետո փոխել են, ժողովրդին հարցրեք, սոցիոլոգիան հարցում արեք, հա, տեսեք էլ քանի մարդ է քվեարկել, 3 սահմանադրություններ, 4-ը գումարած իրար հետ, եւ տեսեք թիվ մեջ չկա, թե չկա, դեմ քվեարկել են, թե չէ, հասկանում եք ոնց, հիմա այստեղից հետո, ուրեմն այստեղ պետք է ասեմ, ուրեմն թեզիսը այդ քաղաքական ասմա, խիստ խախուտ է, անիմաստ է, եվ տավտալոգիա է, էլի, ամենին, հիմա քրեականին ասում են քաղաքական է, քաղաքականին ասում են քաղաքական է, եւ այսպես, ուրեմն սևամորթը քաղաքական է, թուխը քաղաքական է, եւ այլն եւ այլն, եւ հետո ուրեմն ես վերջացած հարց է, չկա քաղաքական ոչինչ, եթե չհաշվենք, որ հեղափոխություն է եղել, եթե չի եղել, ուրեմն ազար մի բան կարող եք ասել նախորդ չափորոշիչներով, հիմա մի բան էլ ասեմ, հետո առաջ գնանք, էլ է, ուրեմն այս հարցերը այս կարգով պիտի բացատրվեն, երկրորդը, չեն պահանջում, ասենք հիմա ինչ պիտի պահանջեն, արդարադատություն պիտի պահանջեն, միակ բանը մեր ուզածը մենք, կոնկրետի ես ինչ են պահանջում, ասենք որպես քաղաքացի, արդարադատություն են պահանջում, գիտեք ինչի չեն պահանջում, որտեղ հիմա արդարադատությունը ռեալիզացվում է, սա ոչ ճիշտ է, անցյալի ժառանգության իրավական համակարգ է, Սերժ Սարգսյանը եւ Ռոբերտ Քոչարյանը կողմից ստեղծված իրավական համակարգ է, եթե դա համակարգ է, բայց Թավշյա հեղափոխությունից հետո այս դատավոր դատախոզն կապ կրտիկ մտած, ուզում են ապացուցել, թե իրենք իշքան օրինակ կամ ուրեմն դատ կարող են անել, եւ այն, այսինքն մեր աչքի առաջ դատական համակարգը վերածվել է արդարադատություն կիրառող մարմնի, հիմա որ պահանջեն, հետաքրքիր է, չէ, արդարադատություն, ուրեմն ինչ է ստացվում, գողին բանդ, արդարին ազատություն, ես է որ չեն պահանջում, չեն ասում արդարադատություն, այստեղ էլ մի տարինակ բան կա, քաղաքակետի դիտարկումը, ոչ իրավը բան է, ես ուրեմն դատապաշտպաններն էլ գիտեն, ուրեմն իրենց սպարտականության մեջ ապացուցել, որ ասենք Մուհամմեդը չի եղել աշխարհում, էլ ամեն ինչ պիտի ապացուցեն, էլի կապ կրտինք մտած, այնպիսի բաներ են խոսում, եղբայր, ձեր երկիրը չէր ոչնչանում Սերժ Սարգսյանի ռեժիմի ժամանակ, դուք չէիք ողբում ժամանակին, թե ինչ է կատարում Քոչարյանի ժամանակ, բայց կենտրոնի վերակառուցումը պետական գերակշահի տեսքով, դուք չէիք թե ժամանակ էլ գոռում գոչում էիք այդ դատապաշտպաններ, թե ինչ եք անում այդ Քոչարյանը, ժողովրդի փողոց ես լսում, հիմա առաջ փող ընդեղից այդ կարգով էիք աշխատում, հիմա էլ այս մարդու վրա եք աշխատում, մանավանդ գիտեք միլիարդատեր է, հիմա գլխավոր հարցը կա, որ ես ուզում եմ, որ քաղաքացին ուղղորդվի, այդ բոլոր իրավունքի հարցը, օրինակ ես կասկած չունեմ, որ այս վիճակով հնարավոր չէ արդարադատություն չկիրառել, հնարավոր չի, որտեղ երկիրը իմիջը կորցնի, հետևաբար քաղաքական ոչ մի բան չկա եւ չի կարող լինել, բայց արդարադատություն պիտի լինի, բայց ոչ մեկ այս նշազներս, այ հանրապետականներ, հա, այլ կոալիցիոն կառավարություն, այլ դաշնակցություն, Ռոբերտ Քոչարյանի հարազատ բարեկամ, բա չեք ասում, ես որտեղից ես հարստացել, քո փողերը որտեղից, 7 միլիարդ, 6 միլիարդ, թե ինչ են ասում, որտեղից, ինչի չեք այդ հարցը դնում, այս սոցիալիստներ, թե ձեզ էլ է բան հասել,
հասկանում եք ոնց է, բայց հարցը որտեղից է գալիս, ինչպես կարող է երկրի նախագահ, որ ասում են ինչպես կարելի է երկրի նախագահին լավ դատել, դու լավ կարելի է դատել, բանդել կարելի է դնել, եթե գնդակարության հոդված գա, եթե տա հասնում է, նույնիսկ տա կարելի անել, ցանկացածի աշխարհի փորձը չգիտեք, չեք տեսել, չեք լսել, բայց դուք ինչի՞ չեք արձնում, այ երկրորդ նախագահ Արցախից եկա եւ քեզ մարդիկ գրկաբաց ընդունեցին, շատ շատեր, ինչպես օրինակ անձամբ ես սպասում ենք նոր բայկա վերջը Արցախ ազատագրական կռիվ եւ այն այդ եւ հասցրեցիր հարստանալը եւ ինչպես կարողացալ միջավայրը կերակրել որ սրանք բոլորը թրփոշացան որ այսօր հայտարարություններ անել այսա քաղաքական հարց է հասկանու՞մ եք ոսե ժողովուրդը այս հայտարարություններին պիտի արցականքի ընդրությունների ժամանակ Մնացածը խնդիր ինչ է։ Մեր օրինակին դիրքորոշում, արդարադատություն եւ վերջ։ Եթե արդարը դուրս կգա, եթե արճարճի ճաշակի իր հասարակած բանտերից մեկի խուցը։ Հիմա դա այսպես է, դե եթե ես եմ արել, ես էլ պիտի չանեի։ Ինչի մասին է խոսքը։ Եվ այլն, երկրի աղքատ վիճակում մենք լսում ենք, Քոչարյանին չանում, անապատում առյուծ է սպանում, այ քեզ բան, այստեղ Գնդակարություն տեղ սպանություն։ Հիմա ասեմ հետևյալը, որ ինձ համար տարօրինակ է ժամանակ, ինչեւ ինչ չեմ հասկանում։ Այդ օրերը, որ հիշում ենք, այդ ցույցերն այնպեսի ցույցեր էին, որ գործընթացներ էին, որ այդ ցուցարարները մի գլխին էլ կանգնած են մի ուրիշ խարդախ, Լևոն Տեր-Պետրոսյանը, հա, մերսելը չայեր խմում, ես հայ վերնախավը չաշիր, այսպես իրենց ասածով խմել շատ է սիրում, տանը Բաքվում եւ այլն, բայց հետո պարզվում է դատարկ բաներն այդ բոլոր դատարկ Հիմա այս գործընթացի մեջ, օրինակ ես մտածում եմ, ինչու օրինակ ջերցան մեքենաներով ցույցերը չեն ցերում, ինչի օրինակ։ Էդով էր որ պետք է կանգներ այդ կերած խմած ախրանդիկներն անգամ, հա։ Այն 300 կիլանոց որ կային, հիմա չքացել են, չէ՞, վաներից։ Այդ շիտը, ջրի շիտը տալիս թրցնում է դրանց, այլ մնացած չեմ ասում, այն նիհար միար աղջիկներին երեխեքին ի՞նչ պտան է։ Այդ ինչի՞ չկիրառվեց, ինչու՞ զենք կիրառվեց ճորտի նկատմամբ։ Ավելին հարց կա, ինչու ներքին գործերի վերաբերյալ, զորքերի վերաբերյալ օրենսդրություն, կանոնակարգ եւ այլ կազմած ազգային ժողովի պատգամավորները ժամանակին թույլ տվեցին, որ նախագահներն իրավունք ունենան խոսքը բանակի մասին, չի ներքին գործերը ազատորեն սեփական ժողովրդի դեմ կիրառեն։ Ինչի գիտեին, որ իրենք կողոպուտի մասնակից են, ընդվզում են լինելու ներքին զորքերով կանոնը։ Մի խոսքով եղել է մի բան, որը այսպես ասեմ, խիստ քրեական է, այդ հարցը պիտի պարզվի, եւ երկրորդը պիտի քննվի նաեւ փաստահավաք խմբի գործնեությունը, որ Սերժ Սարգսյանի օրով փորեց, այդպես էլ տեղ չհասավ, թե ինչ եղավ, ոչ մեկ չհասկացավ, այն Նիկոյանի հանձնաժողով էին ասում, սրան էլ պիտի քննեն, բայց հարցը այդտեղ չի գլխավոր, գլխավորը հետեւյալի մեջ է. Ես կարծում եմ, որ քաղաքակիտության առումով ոչ իրավունքի, ես պահին իրարից առանձնացնենք, կարևոր է պարզել հետևյալը Ռոբերտ Քոչարյանը միանձնյա է որոշում կայացրել գնդակահարել թե չէ կրակել թե չէ այլ թե քաղբյուրո է եղել ես ենթադրում եմ դա եղել է ազգային անվտանգության խորհուրդ իր անդամներով եթե դա այդպես է բոլորը պիտի հետը գնան դատարանում պիտի կանգնեն նրանք ովքեր որոշում են կայացրել թույլտվություն են տվել Ռոբերտ Քոչարյանին, որ նա կրակի մեկ, կամ էլ քզնել են նրա առաջարկը քվեարկելով եւ այլն։ Այդ քզնանք Հայաստանում տարածված է։ Ինչի եմ ասում, որովհետեւ մենք հիմա այդ հերոսներին տեսնում ենք, Արցախյան ազատամարտի հերոս գեներալ։ Պարզվում է Սկուշոնկայի գող է։ Կավյատին է գողանում, այ քես հերոս, ասում են դե նրան ներենք, որովհետեւ հերոս եղել։ Բայց ժողովուրդը կարվես, որ դու հերոսություն անեք, հետո բան խտացրած կատ գողանակ, հա, էլ ինչ հերոս, մեր հերոսները ազգային հերոսները, խոնար հերոսներ են եղել, թող արդա մեր ազգային ազատագրական պայքարի պատմությունը, ասում է նախակահին առաջի ոնց կարելի է, էլ նախակահ առաջին պիտի ինք առաջին զգա, որ ինք Արցախի ազատամարտի առաջին նախակահն է, հետևաբես Գանդին ձեզ օրինակ, հյուղագում ապրեր, ոչ տղյակում, եւ ուրեմն, բայց մնար հիշողության մեջ ոնց կարել է, դու շատ էլ լավ է կարելի, ենքան են նստել, ենքան, այսինքն ով որ սեփական պետականության դեմ է գնացել, այդպես է պիտի լինի սեփական ժողովրդի ուրեմն աղկատացման արտագաղթի համար, որտեղ սրանք էս քաղաքական հարց ունեն, այ քաղաքական էստեղ է, ինչու է երկիրը թուլացում անհնդատ, հա, ինչու,
որպես Ռուսաստանի մարդ դառնալ երկիր, ես էին անում, այսինքն ես պայմաններում ենթադրում էին, թե ինչ կան գողանան, ինձ կմնա, մնացածը մեկը Հայաստանն անկախություն չի ունենա, կդառնա այն, ինչ որ պետք է անեին, հավանաբար ես սա քաղաքագետի իմաստով ենթադրություն եմ ասում, այնպես որ քաղաքական ոչինչ չկա, քաղաքական են նրանց հայտարարությունները, ովքեր այդ քաղաքական բառն օգտագործում են, պարզ է ինչի համար, երկիրը ներքաշում են, տանում են նորից պահել, փորձում են երրորդ հանրապետության ճահիճ, բայց մեր աչքերի առաջ վերականգնվում, վերակենդանանում է ուրեմն արդարադատությունը, ժողովրդավարություն եւ այլն, եւ այստեղ օրենքի առաջ բոլորը հավասար են, էլ չի գործում այն օրենքը։ Ճիշտ է, որ բոլորն էլ օրենքի առաջ հավասար են, բայց այն մեկը մի քիչ ավելի հավասար է։ Պարզվում է, ավելի հավասար չկա արդարադատությանը հաջողություն։ Պարոն Շիրինյան, հետաքրքիր է միջազգային մարմինների, ընդհանրապես միջազգային հանրության արձագանքը այս ամեն ինչին, քաղաքագիտության տեսանկյունից եթե դիտենք։ Ավելի շատ վարկանիշը բարձրացնում է երկրի։ Ուրեմն այսպեսի չափ այս հայտարարությունը մեր կապարանոց կլինի կողմից, եթե ասեմ, այո կամ ոչ, ասեմ։ Եթե Նազարբայևի դիտանկյունից նայենք, Բայեսի քաղաքական է, ո՞նց կարելի է։ Ո՞նց կարելի է գողացողի բարձերպակալել նախագահին, որը ունի եսիմ ինչ։ Այս ուրեմն այն իմին, որ ասեք Հյուսիսային Կորեայի նախագահին, գոսյոսի չկա դամ, այլ նախագահ ինչ ուզում անում է, սպռնել են եսի չեն անում։ Պատա եղավ Հարավային Կորեայի նախագահին, որ ասեք, ասի բան չի եղել, մեր մոտ անընդհատ նախագահ է նստում։ Հիշում եք, չեն կինն է։ Հարավային Կորեայի միջանոց ասեմ ես տգետներին, նախագահները պարտերաբար նստում են, նաև գնդակահարվում են։ Կոռուպցիայի համար, գողոպուտի համար, երկրի պետական շահերը դավաճանելու համար, այսպես է։ Նույնը լինում է ուրիշ երկրներում եղել եւ այլն։ Ներ Սինգապուրban չասեմ, թե նա ինչ էր ասում, չէ՞, եթե առաջի դեմքը չգողանա երկրում, ո՞նց կարող է գողություն լինել եւ կոռուպցիա լինել։ Ուրեմն, բայց ասենք դեպի այն քաղաքագրություն, որ մերն է, այսինքն քրիստոնական, արեմտյան, արժեքահամակարգ եւ այլն, այստեղ կարծում եմ, որ այս տադավարությունը խանդավառությամբ եւ հետաքրքրությամբ կդիտվի, որտեւ աշխարհի առաջին քրիստոնական, ուրեմն արժեքահամակարգով պետությունը, հա, վերադառնում է քաղաքակրթություն, իրավական պետություն, դեմոկրատիա, սոցիալական արձելոցում եւ այլն։ Պարզ է, որ արմուտքը ողջունել է, ողջունում է եւ այլն։ Եվ նույնիսկ տեսեք հարցը, Պուտինյան Ռուսաստանից արձագանք չկա, բացասական, մարդը կողմ է։ Ես ձեզ մոտ էստեղ ասել եմ, հիշում եք, ռուսները սովորաբար նաեւ ռուսուլմաններն իմանան, սովորաբար շատ արագ քծում են իրենց բարեկամներին, էլ տեր չեն լինում, սրանք հույսը ժամանակին դրել են, նաև Խաչատուրով է, տեսեք ինչ է լինում, շշմելու բան է կատարում, ԱՊՀ-ի զորքերի, այդ կառույցի գլխավոր քարտուղարն է, ի՞նչն է, եկել է եւ հանձնվել է Հայաստանի արդարադատությանը, էլ չենք ասում առաջին նախագահ արդարադատության, գիլյոտինի տակ է մտել, լավ էլ գիլյոտինի միջալոց չէ, կոռուպցիոներն են հիմա հարցնենք, որոնք անցած տարի այսօրին մենակ հարսանիք ու կնուկ ծնունդ էին անում, այս տարի պապանձվել են, չկա այդ բան, հիմա դատարանից դատարան են քաշկալիս, ուրեմն ի՞նչ է ստացվում, ստացվում է դեպյալը, որ արեմտյան չափորոշը, որտեղ իրավական պետությունը նորմատիվ առանց խախտելու միայն ողջունել կարող է, բա որ ասում են կոռուպցիայի դեմ պայքար, ես էլ է կոռուպցիայի դեմ, կարծում եմ, որ ես գործի մեջ կա Քոչարյանի գումարները հետ պիտի բերվեն, օրինակ ես առաջարկում եմ, եթե նա ռազմավարական տնտեսության որոշ ճյուղերի տեր է դարել, ասում են այդպես, դրանք պիտի ազգայնացվեն, նրանք չպիտի մնան, որովհետև նա ինքը Արցախում է եղել, երբ Հայաստանում ոչ, այսինքն նույնիսկ չի աշխատել, էլի, խոսքը Արցախը չի, այս հանրապետություն չի աշխատել, այդ բոլորը պիտի ազգայնացվեն եւ պետական սեփականություն, մնացածը հաղթանակ պիտի ցանկանան արդարադատությանը, մեր դատավորները, որոնք վերջապես 30 տարվա մեջ սկսել են ոչ թե փող աշխատել, այլ արդարադատություն աշխատել, մնացած խնդիր չի։ Եվ վերջին հարցը, այս որակի, այս տեսակի կալանավորման, կալանավորումների շղթան ուր է հասնելու միջև։ Ես կարծում եմ, որ հանրապետության նոր ղեկավարությունը մի բան դիտակցում է, ես ներքին զգացողությամբ եմ զգում նաև, էլի, ոչ միայն բանով, այլ հասկանալի բան է, որ Հայաստանի պետականության անգում այս երկու մարդիկ այնպիսի վիճակ են հասցրել, որ այլևս տեղ չկա, տեղ չկա մեկ, եւ երկրորդ դա նշանակում է, որ այդ գիլյոտինն աշխատելու է հավասար չափերով բոլոր տեղերում, առաջինը փողը հետ բերեք, գումարները բերեք, երրորդը մեծ գողերը բանդեր,
ուրիշ կերպ չի լինելու։ Այսպես ուրիշ կերպ չորրորդ հանրապետություն հիմնադրել հնարավոր չէ, իսկ մենք դա պիտի հիմնադրենք ամեն գնով։ Շնորհակալություն։ Այս թողարկման համար այսքան, հարգելի ուղդիրներ, հիշեցնեմ, դուք դիտում կամ լսում էիք Կովադիս կամ ուրես գնում Հայաստան հաղորդաշարի։ Հերթական թողարկումը տաղավարում էր պրոֆեսոր Լևոն Շիրինյանը, ես Ժաննա Ավաքյանն եմ, միջնորդ հանդիպում։